ընդհանրությունը կապահովի անհրաժեշտ ձայները արդեն իսկ կա պայմանավորվածություն, թե չխոսեցիք այդ մասը։ Դուք վստահ են, որ լսել եք Խմբակցության անունից իմ ելույթը։ Ես նշել եմ, որ ինչպես որ Տիկին Բաղդասարյանը առաջին քվեարկությունից առաջ Խմբակցության անունից հայտարարեց, որ մենք առաջնորդվելով այն սկզբունքով, որ պիտի չխոչընդոտենք կանոնակարգ օրենքի սահմանադրության կարգավորումները, համաձայն որի երրորդ փոխոսնակի իրավունքը պատկանում է ընդդիմությանը, ապա մենք չխոչընդոտելու համար այդ կարգավորումներին կապահովենք նվազագույն մինիմալ ձայների քանակը, որպեսզի ընդդիմության թեկնածուն ընտրվի։ Եվ ես նաև մեկնաբանեցի, թե ինչպես է տեղի ունեցել, որ ընդդիմության մեկ մասնակից չի մասնակցել քվեարկություններին ընդհանրապես, և փաստացի նաև ընդդիմությունից մարդիկ են եղել, ովքեր դեմ են քվեարկել կամ անվավեր են դարձրել։ Ես նշեցի, որ վերահաստատում ենք ներողություն այս հարցին, պատասխանեմ։ Ես վերահաստատեցի, որ մենք նույն կերպ պատրաստվում ենք կատարել մեր քվեարկությունը նույն սկզբունքներից ելնելով, ու նաև ընդդիմադիրներին կոչ արեցի, օրդորեցի, որ եթե կգտնեն անհրաժեշտություն հավելյալ, այսպես ասած, աջակցության, որպեսզի սահմանադրության կարգավորումները անխափան սկսեն աշխատել, թող տեղեկացնեն, առայժմ ինձ որևէ մեկը որևէ բան չի տեղեկացնում։ Հաճախ հասկացան, որ դուք տեղյակ եղել եք, որ պատգամավորը բացակա է, պարոն Ալեքսանյանի ելույթից հասկացան, որ գիտեր, որ երկում չէր, ուղղակի սպասում էիք, որ ձեզ խնդրեն, ճիշտ հասկացա։ Ոչ, մենք տեղյակ ենք եղել, որ պատգամավորը բացակա է, մենք առաջին քվեարկության ժամանակ դա հաշվի առնելով ապահովել ենք այն նվազագույն շեմը, որը իր մեջ կներառի նաև այդ բացակայությունը, այսինքն մեզ չենք սպասել, որ մեզ որևէ մեկը խնդրի առաջինի մասին խոսքը։ Մենք քանի օր է արդեն ասում ենք, որ մենք պատրաստվում ենք աշխատել կառուցողական, դա հենց կառուցողականության դրսևորում է մեր կողմից։ Այո, առաջինի դեպքում կրկնում եմ, առաջին քվեարկության դեպքում մենք հաշվի ենք առել նաև այն հանգամանքը, որ ոչ միայն երկու ներկայացիչ կալանքի տակ են, այլ ևս մեկ հոգի էլ չի մասնակցելու քվեարկության։ Իսկ անբավերը անբավեր էր եղել, ինչպես էր անբավեր դարձել։ Դա երևի մեկնաբանությունը տա հաշվի չանձնախմբի հետ։ Հիմա էլ դուք տեղյակ եք, թե ինչքան ձայներ են պակասում, բայց ասում եք ընդդիմությունը մեզ տեղյակ չի պահել, որ հնարավոր ինչքան ձայներ պետք է ավերտանք, այսինքն Տեսեք, Ժողովուրդ ջան, ես ենթադրում եմ, որ դուք լավ եք պատկերացնում գործընթացը և ձայների բաշխվածությունը։ Ձայների բաշխվածության տեսանկյունից այն որոշումը, որ մենք ունեցել ենք առաջին քվեարկության համար, այդ որոշման և ձայների տվյալ բաշխվածության արդյունքում պիտի ընդդիմադիր թեկնածուն ստանար 55 կողմ ձայն, ներառյալ այն մեկ հոգի բացական։ Հիմա թեկնածուն ստացել է 53 կողմ ձայն, երկու հոգի դեմ կամ անվավեր են արել։ Հիմա կպատասխանեմ ձեր հարցին։ Հիմա ես նորից վերահաստատեցի մեր դիրքորոշումը, որ մեր քվեարկության պատկերը կլինի այնպես, որ եթե ընդդիմությունը դեմ չքվեարկի սեփական թեկնածուին, ապա կլինի 55 կողմ ձայն։ Եթե ամեն դեպքում, քանի որ մեր տպավորությամբ ընդդիմության ներսում կան տարաձայնություններ իրենց իսկ թեկնածուի մասով, եթե իրենք կհասկանան, որ այդ տարաձայնությունները անհաղթահարելի են, ապա թող դիմեն, և մենք ելնելով կառուցողականության դիրքերից կապահովենք նաև այն քանակի ձայներ, որպեսզի սահմանադրության կարգավորումները աշխատեն։ Ես մի րոպե, ձեր հարցին մի անգամ պատասխանել եմ, հիմա նոր հարց։ Ես առավել քան վստահ եմ, որ մեր թիմակիցները քվեարկել են այնպես, ինչպես որ մեր քաղաքական որոշումը կայացվել է, որովհետև ոչ մի տրամաբանություն չկա, որ ասենք, թե մեր թիմակիցների մի մասը քվեարկի կողմ և մի մասը չքվեարկի, եթե մենք քաղաքական որոշումը կայացրել ենք։ Եթե կարիք լիներ չքվեարկելու, ոչ ոք չէր քվեարկի, բայց մենք կայացրել ենք քաղաքական որոշում և դրա մասին հրապարակայնորեն հայտնել ենք, և ես վերահաստատում եմ այն, ինչ որ ես նշեցի երկրորդ անգամ խմբակցության ներողություն, ես ձեր հարցին պատասխանեցի։ Ների ձևավորման արդեն գործընթացին անդրադառնակ քիչ առաջ ազգային ժողովի նախագահը հայտարարեց, որ մինչև այս պահը ընդդիմության այդ որևէ քննարկում չկա և պարզ չէ, թե ինչպես են ինչ համաձայնություն է ի վերջո լինելու նախ
12 քանի հանձնաժողով է նախատեսվում ավելացնել, կա արդեն հստակ որոշում, եւ եթե այո, արդյոք կրկին փորձ կարվի ընդդիմության հետ ինչ-որ քննարկումներ սկսել հանձնաժողովների։ Տեսեք, հանձնաժողովների թվականակի եւ մյուս մանրամասների հետ կապված մեր առաջիկա նիստերից մեկում, երբ որ օրակարգի այդ հարցին մենք հասնենք, տեղի կունենա քննարկում, հա, նախագծերի վերաբերյալ, եւ մանրամասն կներկայացվի նաեւ մեր խմբակցության կողմից մեր նախագիծը եւ մանրամասները, թե քանի հանձնաժողով են, ինչ անուններով են, ինչ ոլորտներ են ընդգրկում, եւ այդ հարցի պատասխանը մենք կստանանք։ Ինչու ես ներողություն չեմ ավարտել։ Ինչ վերաբերվում է հարցի մնացյալ հատվածին, մենք ի սկզբանե հայտարարել ենք, որ պատրաստ ենք քննարկումների։ Մենք որպես կառավարող խմբակցություն հասկանում ենք, որ պարլամենտը դա համատեղ աշխատանքի եւ համագործակցության միջավայր է, եւ բնականաբար կան մի շարք հարցեր, որոնք պիտի քաղաքական խորհրդակցությունների ճանապարհով լուծվեն։ Ցավոք սրտի ընդդիմության կողմից մեր այս առաջարկը եւ մեր այս պատրաստակամությունը նույն վերաբերմունքի ինչի արժանացել, եւ այս պահին որևէ քննարկում, ինչպես պարոն Սիմոնյանը նշել է, չկա։ Որտե՞ղ ես ոչ մեկի չլսեցի անկեղծ։ Դե քանի որ ասում են, որ ձեր իրենց երկու պատգամավորներ կալանքի տակ են, եւ քանի դեռ կալանքի տակ են, չեն գալու քննարկման սեղանի շուրջը, այդ պարագան որն է լինելու ձեր գործողությունը։ Ես տեսեք, ես որքանով որ հասկացել եմ, իրենք առաջին նիստում նման հայտարարություն արեցին եւ չմասնակցեցին ԱԺՆԽԳ-ի մեր տեխնացուի ներկայացմանը, քննարկմանը եւ նաեւ քվեարկությանը, բայց դրանից հետո իրենք բնականոն սկսել են մասնակցել աշխատանքներին, մասնակցել են քննարկումներին, եւ կարծում եմ, որ այդ հարցով հավելյալ պարզաբանումներ պետք է ստանալ իրենց։ Բայց հիմա հանձնաժողովի նորից ասում են կալանքի, քանի դեռ կալանքի։ Տեսեք, եթե երբ որ մենք թևակոխենք հանձնաժողովների նախագահների ընտրության փուլ, ես առաջարկում եմ, որ այդ պահին մենք սկսենք խոսել այդ մասին։ Երկու նմանատիպ խմբակցությունները այդ մասին ներողություն, հանձնաժողովների նախագահների տեխնոսության առաջադրման ժամանակ դուք միանգամից կտեսնեք, թե որոնք են մեր համար սկզբունքային։ Երկու նմանատիպ 44 օրյա պատերազմի անգամանքները քննող հանձնաժողովի առաջարկությամբ նախաձեռնությամբ եք հանդես եկել, ընդդիմությունն ասում է, որ օբյեկտիվ հնարավոր է քննությունը չիրականացվի, եւ այդ դեպքում իրենք նշում են, որ լավ կլինի, որ հանձնաժողովի նախագահ լինի ընդդիմություն, իսկ դուք պատրաստ եք այսպես դիտումների գնալ եւ համաձայնեցնել իրենց հետ, որպեսզի օբյեկտիվ քննություն։ 44 օրյա պատերազմի քննիչ հանձնաժողովի ստեղծման նախաձեռնությունը պատկանում է քաղաքական մեծամասնությանը։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը քվեարկության արդյունքներով մեզ տվել է մանդատ ձևավորել քաղաքական մեծամասնություն, եւ քաղաքական մեծամասնության ներկայացուցիչը կգլխավորի քննիչ հանձնաժողովը։ Միևնույն ժամանակ մենք նաև հայտարարել ենք, որ պատրաստ ենք քննարկելու տարբերակներ, որպեսզի այն լինի ներառական, այդ թվում նաև արտախորհրդարանական ուժերի ներկայացուցիչների կողմից, եւ մենք ամեն բան անելու ենք, որպեսզի եւ մենք վստահ ենք, որ պիտի ամեն ինչ լինի այնպես, որպեսզի օբյեկտիվ քննություն տեղի ունենա, որովհետեւ մենք թիվ 1 շահագրգիռ կողմն ենք, որպեսզի բոլորիս համար ճշմարտությունը լինի հնարավորինս սպառիչ։ Իրավական ծակները ձեր ձեռքին են, կան նաև քրեական գործեր։ Նկատի ունեմ, քաղաքական նաև մեծամասնության գործադրի եւ ձեռքին են։ Կան քրեական գործեր, այդ թվում պետական դավաճանությանը առնչվող այլ գործեր այս պարագայում, երբ որ բոլոր լծակները ձեր ձեռքին են, դրա ցուցիչ լծակ ինչու է դուզում, եւ սովորաբար խորհրդարաններում քննիչ հանձնաժողովներ ընդդիմության գործիք են դառնում։ Օրինակ որ խորհրդարան, օրինակ կբերեք, օրինակ եվրոպական որևէ երկիր կբերեք, օրինակ այդպես փորձ ցույց է տվել, այդ որ փորձ, որ երկրների փորձ, այդ մասին խոսում է նաեւ ընդդիմությունը, օրինակ որ երկրի մասին է խոսքը, հիմա ձեզ ի՞նչ է, հա, խնդրում եմ, որ երկրի մասին է խոսքը, դուք ասում եք, չէ, մի րոպե, խնդրում եմ, դուք, ես հասկանում եմ, որ աջակցում եք ձեր գործընկերոջը, բայց ես անկեղծորեն ուզում եմ իմանալ, որ երկրի փորձն է դա վկայում, եւ քանի որ հասկանալի է, որ չունեք պատասխան, օրինակ ապրիլյան պատերազմի քնիչ հանձնաժողովը ստեղծել է իշխանությունը նորից, եւ այդ հանձնաժողովը աշխատել է, ներկայացրել է իր եզրակացությունը, եւ պատգամավորները կարող են այդ տեսեք եզրակացությունը ունի ներողություն հիմա ես ձեր հարցին պատասխանեմ, թե ձեր գործընկերոջ կներեք։
ձեր կներեք ոչ երկուսից հարցնել, ձեր հարցը մոռացա, ձեր հարցը չֆիքսեցի։ Այլ հարց կա։ Դիմադիր երկուսից հաղթողի արդեն խոսքնության մասին է բնակավարի Իշխան Սաղաթելյանի, որտիսի նրանք ձեզ քննարկով դիմեն կամ դուք միգուցե համագործակցության եզրեր եք նրանց հետ։ Ոչ, հատուկ չի արվում։ Մենք ընդհանրապես չունենք որևէ բարդույթ, որ մեզ որևէ մեկը խնդրի, բայց մենք ցանկանում ենք համագործակցել Հայաստանի Հանրապետությունը բոլոր այն ուժերի հետ, որոնց համար հայ ժողովրդի եւ Հայաստանի պետության շահը գերակայ է։ Պարոն Քոչարյան, հարցը եւ հանձնարարի տարաձայնություններ կա Թեկնածուի հետ կապված, խոսքը ի՞նչ տարաձայնություն։ Ես ենթադրում եմ, որ տարաձայնություններ կան, որովհետեւ ըստեյության քվեարկության պատկերը դա է ցույց տալիս, մնացած իմաստով իհարկե դուք պիտի մեկնաբանություն խնդրեք իրենցից։ Հանձնարարի ժողովրդի հետ կապված մի հարց էլ, ընդդիմադիր երկու խմբակցությունները հայտարարում են, որ անհրաժեշտ է ստեղծել Արցախի հարցերով մշտական հանձնաժողով։ Քննարկվել են նրանց այս առաջարկը ձեր խմբակցության ներսում եւ ինչ տեսակետ։ Երբ օրակարգի այդ հատվածին կանցնենք, որպեսզի ես առաջ չանցնեմ քննարկող հարցերի տրամաբանությունից եւ բովանդակությունից, երբ կանցնենք օրակարգի այդ հատվածին, որտեղ կքննարկվի հանձնաժողովների ձևավորման ընթացքը, կարգը եւ այլն, դուք ականատես կլինեք քննարկումներին եւ նաեւ մեր կարծիքին։ Եկեք սպասենք հանձնաժողովի վերաբերյալ օրակարգի քննարկման տրամաբանության։ Նույնը ես այդ հարցին անկեղծացած պատասխանեցի, որ քննարկման ժամանակ դրա մասին դուք կտեղեկացվեք։ Բանկոն շատ է հավասարությունները ձեր ներսում հանձնաժողովի նախագաների ընտրության հարցում, օրինակ Մամուլը արդեն գրել է այդ մասին հետաիրավական հանձնաժողով եւ մի շարք հանձնաժողովներ։ Մամուլը կամ Մամուլի գոնե որոշ միջոցներ տարատեսակ լեգենդներ են հյուսում եւ առեղծվածային պատմություններ են պատմում, որոնք ոչ մի կապ իրականության հետ չունեն։ Մեր ներսում չկան հակասություններ, մեր ներսում կան շատ առողջ քննարկումներ եւ մենք ունենք արդեն որոշումներ եւ այդ որոշումներին դուք առաջիկայում կցանցնեք։ Պարոն Քոչարյան, հիմա եթե կրկին կապված եւս չկա հակասություն հանձնաժողովի։ Ես նշեցի, որ մեր համբարձությունում որևէ հակասություն չկա։ Եթե գտին երրորդ փոխնախագահը չի ներում, ի՞նչ է հիմա, արդյոք չի առաջանում այս համայնադրական ճգնաժամը, որից դուք խոսում եք։ Այդ մասին հարգելի գործընկերներ, այդ մասին կհայտարարվի լրացուցիչ ազգային ժողովի նախագահի կողմից։ Ընթացակարգի վերաբերյալ եւս մեկնաբանությունները կհայտարարվի ազգային ժողովում պատշաճ պահի։ Շնորհակալ եմ։